Ոստիկանությունը ամենևին էլ թակարդ չի լարել վարորդների դեմ։ Անդրադառնալով Բաղրամյան-Մոսկովյան խաչմերուկում Օպերայի մոտ ճանապարհային երթևեկության փոփոխությանը նշեց ճանապարհային ոստիկանության պետի տեղակալ Արմեն Խաչատրյանը։ Ոստիկանությունը մտածել է վարորդների մասին, քանի որ նրանք պայմանական ռեֆլեքսով կարող են կատարել ձախ շրջադարձ։ Պաշտոնապես հայտարարում եմ, որ նման նշված վայրում ձախ շրջադարձի փորձ կատարող վարորդները կամ ձախ շրջադարձ կատարողները տեսախցիկներով չեն արձանագրվում եւ վարչական ներգործության միջոցներ չեն կիրառվում եւ չեն էլ կիրառվել նշված փոփոխությունը կատարելուց հետո։ Երբ կսկսեն վարորդներին տուգանել, դեռ պարզ չէ, սակայն շատ վարորդներ բողոքում են, որ արդեն իսկ տուգանվել են։ Ոստիկանությունն էլ ձեռքբերում է համարում այն, որ խցանումները նվազել են։ Այս փորձնական կազմակերպումը տվեց իր արդյունավետությունը։ Տեսախցիկի առջև խոսել չցանկացող վարորդները նաև ավելացրին, որ փոփոխությունից հետո Բաղրամյան պողոտայում կրկին խցանումներ կառաջանան, քանի որ վարորդները ստիպված պետք է Բաղրամյան-Դեմիրճյան խաչմերուկից շրջադարձ կատարեն Մոսկովյան փողոց հասնելու համար։